Այս հրապարակում մեկնեղված է հայ ժողովրդի ուժը, միտքը, միջևերջ պայքարելու կապն ու վճռականությունը, ձեր ցավը տանեմ! Ժորջան, 80 կիլոմետրից ավել քայլել են Տիգրանաշենից, մի տարածք, որ այս ազգադավ իշխանությունը համարում է ոչ հայկական, Տիգրանաշենը հայկական է, Տավուշի գյուղերը հայկական են, Արցախը հայկական է և հայկական է լինելու! Մենք սկսել ենք 35 հոգով, ընկերներով, գաղափարակից ընկերներով, և ավարտել ենք ավելի քան 3000 մարդով. Մեր միասնականությունը հնարավոր չէ կասեցնել, ժողովուրդ ջան, միացում, պայքար, հաղթանակ, միացում, պայքար, հաղթանակ, միացում, պայքար, հաղթանակ. Մենք քայլել ենք մինչև այստեղ ձեզ հանդիպելու, փորձելով միավորել մարդկանց, ովքեր ունեն տարբեր բնավորություն, տարբեր սովորություն, տարբեր քաղաքական հայացքներ, բայց մենք միավորել ենք նրանց, ջնջելով բոլոր բաշանարար գծերը, միավորել ենք մեկ գաղափարի շուրջ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր սանտիմետրը սրբազան հող է և այն երբեք չի զիջվելու թշնամուն, որ հայ ժողովրդի արժանապատվությունն անսակարգելի է, համաձայն եք? Ժողովրդ ձոր էներգետիկակա, 18 թվականին մեր ձեռքերը բացել տվեցին, հիմա բոլորս բրունց կարած մեր ձեռքերը, բրունց կարեք խնդրում են, պայքարելու են, հանուն մեր երեխաներին, հանուն Արցախին, հանուն Հայաստանի Հանրապետության և մեր ապագային, այնպես որ Հայաստան ոտքի, Հայաստան ոտքի։